Եթե փնտրումեք բնակարան Երևանում կամ մարզերում ու չունեք ժամանակ ընտրության կամ հիփոթեքային վարկի դիմելու երկար ընթացակարգերի համար, ուրեմն հիշեք էլեկտրոնային այս հասցեն myhome.am. Սա Ամերիաբանկի հարթակն է, առաջինն ու միակը շուկայում, որն առաջարկում է առաջնային շուկայից անշարժ գույք գնելու ամբողջական օնլայն լուծում, տանընտրությունից մինչև հիփոթեքային վարկի հաստատում։ Ձեզ կմնա միայն այցելել նոտարական գրասենյակ պայմանագրի վավերացման համար։ Հոկտեմբերի 25-ից 27-ն ընթացող Տունեքսպոյի հյուրերին Ամերիաբանկն իր տաղավարում ներկայացնում է MyHome հարթակի առավելությունները, ծանոթացնում հիփոթեքային վարկավորման բազմաթիվ առաջարկներին։ Մենք մշտապես կարևորել ենք մեր հաճախորդների կարիքների լավագույնս բացահայտումը, եւ այսօր նույնպես ունենք հնարավորություն լսելու նրանց առաջարկները, ինչը մեզ կօգնի շարունակաբար բարելավել մեր պրոդուկտային պայմանները։ MyHome հարթակում այցելուները կգտնեն 70 կառուցապատողի 133 նախագիծ, իսկ դա նշանակում է ավելի քան 3700 բնակարան։ Սա առաջնային շուկայի վերաբերյալ։ Այս տարվանից հարթակում արդեն իսկ ներկայացված են նաև երկրորդային շուկայի առաջարկները, ավելի քան 30 բրոքերի կողմից ներկայացվող 1000-ից ավելի բնակարան։ Ամերյան հիփոթեքային հայկական շուկայում ունի 22% մասնաբաժին և տարիներ շարունակ մենք առաջատարն ենք շուկայում։ Այս մասով հաճախորդների վստահությունը, հետաքրքրվածությունը բավականին մեծացել է, ինչի արդյունքում հիփոթեքային մեր պորտֆելը այս տարի 50 միլիարդով աճ է գրանցել և հատել է 285 միլիարդի շեմը։ Այս տարվա առաջին 9 ամսում Ամերիաբանկի հիփոթեքային վարկերի 50%-ը տրամադրվել է օնլայն MyHome հարթակի միջոցով։ Հարթակը Հայաստանի տարածքից դուրս նույնպես արձագանք է ստացել և մեր թիմը հրավիրված է Չեխիայի Հանրապետություն մյուս ամիս հաուսինգ և հիփոթեք թեմայով կոնֆերանսին ներկայացնելու հարթակի հնարավորությունները։ Այսքանով Ամերիաբանկի առաջարկները չեն սահմանափակվում, անկախ բնակության վայրից Սփյուռքի հայրենակիցները ևս կարող են դիմել վարկավորման համար, գնել, վերանորոգել կամ կառուցել տուն Հայաստանում։ Ամերիայի մյուս առաջարկը ներդրումային վարկն է, այն Հայաստանում դեռևս միակ վարկատեսակն է, որով հնարավոր է գնել անշարժ կամ շարժական գույք, արտերկրում և դրանով լրացուցիչ եկամուտ ստանալ։ Տվյալ վարկատեսակը տրամադրում ենք մինչև 20 տարի մարման ժամկետով, տարբեր արժույթներով հաճախորդի ցանկության։ Տունեքսպոյի շրջանակներում վարկավորման պայմաններում ունենք բացառիկ հնարավորություն այս 3 օրերի ընթացքում բոլոր այցելուների համար վարկավորվել մեր ստանդարտ պայմաններից -1%-ով։ Էքսպոյի շրջանակում հատուկ առաջարկները կգործեն նաև Հայաստանում առաջնային շուկայից տան ձեռքբերման օնլայն վարկի համար, միայն թե պետք է շտապել։ Էքսպոյի ավարտին մնացել է 1 օր։